Բռնցքամարտ առանց ձեռնոցի։ Օրեր առաջ Թբիլիսիում կայացավ այս սպորտաձևի մենամարտը 25,000 լարի գումար հաղթանակով։ Մրցմանը Ախալքալաքից հրավիրված էր հայտնի մարզիկ Նահիր Մելիքյանը։ Լավագույն մենամարտ ցույց տալով 70 կիլոգրամ քաշային կարգում Նահիր Մելիքյանը կրեց իր հակառակորդ Վլադիմիր Յոսելյանին և արժանացավ 25,000 լարի գումար հաղթանակին։ Ախալքալաքելի Մելիքյանը։ მსგავსი ჩამოსვლა არავინ არ გამოსულა. ორიგინალურია. კი, თან ის სტიქაროსანია, როგორც ვიცით ყველა. რა თქმა უნდა. მიუხედავად იმისა, რომ საკმაოდ მრისხანეა და მომავალი გაუსწრებს ცოტას მოვლენებს და Վերջիպոյիս մասին պատմեմ, օբշի շատ դժվար անցավ, բայց Աստծո կամքով ուժեղ հաղթահարեցինք։ Մենամարտս կայացավ Թբիլիսիում։ Դժվարությամբ տրվեց հաղթանակս, դե Աստծո կամքով հաղթահարեցի մեր տրված առաջադրանքը։ Հակառակորդը շատ ուժեղ տղա էր, Վլադիմիր Յոսելյանը, ինքը նոկաուտի ենթարկեց 76 քաշային կարգի չեմպիոնին ու Աստծո կամքով ես իրեն հաղթահարեցի։ Լավ էր, ուժեղ տղա էր ինքը։ Հաղթահարեցի պրիզը 25,000 լարին, Աստծո կամքով։ Դե հիմա մեր առաջադրանքը այն ա, որ մենք հաղթենք գոտին։ ამ ბრძოლაში ნოკაუტით გამარჯვებულია ნაირ მელიქიანი. Մրցույթը կազմակերպել էր Վրաստանում ճանաչված Գամա սպորտային կազմակերպությունը, որին հրավիրված էին տարբեր քաշային կարգի մարզիկներ բռնցքամարտ առանց ձեռնոցի սպորտաձևում։ Գամայի կազմակերպությունը կազմակերպեց, ուժեղ կազմակերպություն ա Վրաստանի մեջ, ի դեպ ասեմ, արդեն աշխարհի մեջ, Եվրոպայի մեջ շատ ինքը հզոր կազմակերպություն ա, և շնորհակալություն եմ ուզում հայտնել Գամային, որ մեզ այդ հնարավորությունը տվեց, որպեսզի մենք մասնակցենք, ուժեղ ձևի ներկայացնենք մեր Վրաստանը։ Կազմակերպիչը Գամա օրգանիզացիան էր, Վրաստանում միակ բաց ձեռքերով բոքս առանց պերչաթկիներ, էլի, այդ տենց կուլաչնի բայ։ Ֆինալը պատրաստվել էինք 2 ամիս։ Հակառակորդը շատ ուժեղ տղա էր, լսում եմ, որ ոմանք ասում են շատ թույլ էր բան, եթե թույլ լիներ, հաստատ ֆինալ չէր հասած լինի առաջինը, երկրորդն էլ մենք գիտենք իրեն, ինքը շատ ուժեղ տղա էր, պրոստը տվյալ մենամարտին մենք շատ ուժեղ էինք պատրաստված և ստացվավ այն, ինչ մենք նախատեսել էինք, սա Աստծո կամքով, փառք Աստծո։ Ժյուրիներին չհասավ գործը, ես կարծում եմ, եթե ժյուրիներին հասներ, էլի անարդարություններ տեղի ունենալու և դա շատ ենք նկատել վերջին ժամանակներս, պատրաստվել էինք հոգեպես դրան, որ գործը չհասնի ժյուրիներին։ Եվ փառք Աստծո, մարտը տևեց ընդամենը 19 վայրկյան։ Ბრავო, ულოცავთ, ულოცავთ მას ამ ძალიან მაგარ გამარჯვებას. Ինչպես միշտ, այս անգամ ևս Նայիր Մելիքյանի մոտ աջակիցն է եղել մարզիչ և ընկեր Արմեն Գրիգորյանը, որը իհարկե իր լուման ունի Նայիրի անկրկնելի մենամարտերում։ ძალიან მაგარი ბიჭია, ძალიან მაგარი ბიჭია. Շնորհակալություն իմ ընկերոջս, մարզչիս Արմեն Գրիգորյանին, որ իմ հետ էր, ես իրա հետ էի, մենք հաղթահարեցինք, ովքեր մեզ հետ էին, շնորհակալություն բոլորին, շնորհակալություն իմ ջավախցիներից, իմ վրաց եղբայրներից, իմ հայ եղբայրներից, թող Աստված օրհնի իրենց, Աստված թող օրհնի մեր Հայաստան լեռնաշխարհը, Վրաստան լեռնաշխարհը և մեր Ջավախքը, Աստված օրհնի բոլորիդ։ ნაირ, გილოცავ გამარჯვებას, უსასტიკესი მებრძოლი ხარ. უბრალოდ რო შეგხედავს ადამიანი, უკვე საშიში ხარ და რინგში მით უმეტეს რო გიყურებს, უსაშიშესი. გილოცავ მოგებას. გაიმარჯვე გრან-პრი, 25,000 წაიღე ახალქალაქში. რა გრძნობებით ხარ ახსავსე და რა გეგმები გაქვს? Ամեն առաջինը, ամեն բան կարող եմ իմ զորացնող Տեր Հիսուս Քրիստոսով։ Ամեն բան կարող եմ իմ զորացնող Տեր Հիսուս Քրիստոսով։ Ես ոչ մի բան եմ, Տեր Հիսուս Քրիստոս ինձ օգնեց, իմ մարզչի օգնությամբ, մարզչիս ինֆորմացիա տվեց եւ մենք հաղթահարեցինք։ Շնորհակալություն Կամայից, իրոք շատ-շատ շնորհակալ եմ։ Լիդերբետից շնորհակալ եմ, Աստված օրհնի ձեզ, շնորհակալություն։ Հայոց քարթլոսի գաումարջոս։ Գաումարջոս, Սաքարտվելոս։ Նայիր Մելիքյանը եւ մարզիչ Արմեն Գրիգորյանը սպասում են նոր առաջարկների, որպեսզի եւս մեկ անգամ բարձր պահեն Ախալքալաքի ու ամբողջ Վրաստան եւ Հայաստան լեռնաշխարհների պատիվը։ Սպասում ենք առաջարկների, նախատեսած է գոտու համար մենամարտ, որ որոշվի Վրաստանի չեմպիոնը ով է դառնալու այդ 70 քաշային կարգում։ Հույս ունենք, որ հակառակորդը չի խուսափելու մենամարտից այդ եւ այդ մենամարտը կայանալու է մի ամիս կամ 2 ամսից, հույս ունենք, բայց դեռ ոչ մի բան պարզ չի, սպասում ենք իրենց օրգանիզացիային առաջարկին ենք սպասում մենք։ Մենք պատրաստվում ենք, հիմա հանգստանանք մի քանի օր, սկսում ենք նորից մեր պատրաստվելը, պարապմունքները։ მოგესალმებით სულ ყველას, მადლობა მობრძანებისთვის. მე ღმერთის გარეშე არაფერს არ შემიძლია, მარტო ღმერთია ჩემი დახმარე, ჩემ მრწნელთან ერთად შევძელით, ღმერთის დახმარებით შევძელით მოგება. გაუმარჯოს ყველა, მადლობა ლიდერბეტს, მადლობა გამას საშუალებისთვის და შეხდებით კიდევ არაერთხელ. მადლობა ყველას. ძმობა, სიყვარული და ერთობა, ერთობა։ Ինչպես պարապմունքները, այնպես էլ տարբեր պետություններ մրցույթների մեկնելը կատարվում են հիմնականում սեփական ուժերով, նշում է մարզիչ Արմեն Գրիգորյանը։ Մեզ աջակցողները մենք ենք, մեր ընկերներով, ով ինչով կարող է, օգնում է։ Շատ մարդիկ չկան, որ աջակցում են, շատ մարդիկ խոսում են, միայն խոսքեր են տալիս օդից բան, բայց փառք Աստծու, մեր Աստված մեզի հետ է կարևորը, մնացածը կարևոր չէ այդքան։ Մենք ունենք Աստված, մենք ունենք մենք մեզի, մեկիս հետ ենք ու հասնենք դի բարձունքների մեծ։ Խո։ ხელმოწერას ორიგინალურ. Ო.